Հայր Աբրահամի հաւատքը եզակի հաւատք է մինչեւ այսօր, սիրելիներ, որովհետեւ երբ որ մենք էլ հաւատում ենք, դարձ ենք ունենում, մենք կոչվում ենք Աբրահամի զաւակներ, որովհետեւ այդ նույն հաւատքով, ինչպես որ Աբրահամը վստահեց Տիրոջը, ուզում ենք այդ ճանապարհով քայլել։ Աբրահամը իր հաւատքը գործերով ապացուցեց եւ առաջին անգամ, երբ որ լսեց Տիրոջը, գնաց նրա առաջնորդությամբ։ Հաւատաց, որ ծերության, խոր ծերության տարիքում զաւակ կունենա։ Հաւատաց, որ Աստված նույնիսկ մեռելների միջոցով իրեն ազգերի հայր կդարձնի։ Եւ հաւատալ նշանակում է վստահել նրան եւ հաւատալ, որ Աստված կա։ Շատ շատերը հաւատում են, որ Աստված կա, բայց երբեք նրա զորությանը, նրա կարողությանը չեն հաւատում։ Իսկ Աբրահամը հաւատաց, երբ որ Աստված կանչեց իր զաւակին զոհաբերելու, առանց երկմտելու, որովհետեւ Եբրայեցի նամակի մեջ էլ Պողոս առաքյալն ասում է, նա հաւատաց, որ ինքը նաեւ մեռելների հարության միջոցով կարող է ազգերի նախահայր դառնալ։ Ուրեմն այս հաւատքը նաեւ գործերով ապացուցվեց եւ այդ գործերը նրա հաւատքը կատարյալ դարձրեց։